Հայաստանի մուտքի եւ ելքի վիզայից հանել Արարատի նշանը, կնիքից հանել Արարատի նշանը, ձեր վերաբերմունքը դրան։ Ես չէի ուզենա, որ հանեն։ Չէի ուզենա, որ դարերով եկել Արարատը մեր գերբի վրա ամենտեղ, ինչի համար հանեն։ Գուցե Թուրքիայի հարաբերությունների բարելավման։ Թուրքիայի հետ կյանքում հարաբերությունները չի լավանա, որովհետև նրանք մուսուլման են, մենք քրիստոնյա ենք, նրանք իրար հակասում են։ Երկրորդն էլ ես Նիկոլի Փաշինյանի համար կխոսեմ, որ շատ վատ օրենքներ է հանում, մանավանդ մեծահասակների համար, որոնց ընտանիքի անդամները սաղ արտագաղթել են, մնացել ենք ծերերով եւ հարկերը շատացրել է, թոշակներն էլ կոպեկներ է։ Մենք չենք կարողանում ապրել։ Արարատը հանում է, ինչ անում, էդի արդեն ինձ չի էլ վերաբերում, որտեվ այդ հանելուց հետո 5 տարի հետո կկռվեն, թե չեն կռվի, ինձ հեչ չի վերաբերում, որովհետև ես հիմա լավ չեմ ապրում։ Ես իմ ապրելու ելքն եմ ուզում, որ մի քիչ գոնե 48 տարի աշխատել եմ այս պետության համար, հիմա եկել են փոխում են, Արարատը պիտի չլինի, հա թող չլինի, հետո ինչը ավելացավ, որ կնիկդ մի երկու կռուկ էլ ֆռա Հայաստանում, արտասահմաններում։